ԿԳԲ-ով Լևոն Տեր-Պետրոսյանի միջոցով կառավարեցին, ասին թող անկախ մնա։ Բայց հələ դրանից այդ դրանից բացի մի հատ էլ ոճիր հնարեցին։ Հայաստանի Հանրապետությունը նշանակեցին որպես Արցախի անվտանգության երաշխավոր։ Ես եմ հասկանալ, էլի, եթե անկախ է եղել, խեք Հայաստանի Հանրապետությունը երաշխավոր նշանակել։ Ինչի համար։ Ինչ կապ ունի Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորության հետ։ Բայց սա ինչի են արել այս ոճիրը, որովհետև մտերում ունեցել են վաղը որ ծախենք շառը կգցենք Հայաստանի վրա։ Բայց մենակ այդ շառով չէ, հետո հետագայում այդ Արցախը հայությանը կբորբոքենք, այս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ներվերը կուտենք։ 40 տարի կասեն դու ես երաշխավորել, գնա ազատագրի։ Այսինքն այդ երաշխավոր նշանակելու մեջ ոճիր կա։ Սա մենք պետք է հասկանանք։ Բայց ինչ է տեղ ունեցել։ Կառավարեցին կոնֆլիկտը 30 տարի։ Իրենց գործակալներով կերան, իրենց 200 կիլանոց ֆսֆսացող օլիգարխ գեներալներով փախած Արցախից։ Իրենք են հանձնել եւ տեղի ունեցել ռուս-թուրքական գործարք, կանգնել են Ադրբեջանի վրա, քշել են Արցախի եւ Հայաստանի դեմ, նաև օգտագործելով Հայաստանի 5-րդ շարասիւնը։ Եվ մենք չենք կարողացել, Արցախահայությունը չկարողացավ դիմանալ։ Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ արել է, որ Արցախը էս նկատի ունեմ այս վերջի 5 տարին, նրանց նկատի չունեմ։ Նրանք ամեն ինչ արել են, որ այսօր էլ լինի այս վատթարագույն օրը։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։